կյանքի ճանապարհը բացելու հերթական կոչերն են հնչել այս անգամ Փարիզից ու Վաշինգտոնից։ Հայաստանի նախաձեռնությամբ հրավիրված ԵԱՀԿ մշտական խորհրդի հատուկ նիստում Ֆրանսիան ընդգծել է Լաչինի միջանցքով ազատ և անվտանգ տեղաշարժի վերականգնման անհրաժեշտությունը։ Ամերիկայի ներկայացուցիչն էլ Ադրբեջանի և Ռուսաստանին կոչ է արել անմիջապես վերականգնել ճանապարհով անխոչընդոտ տեղաշարժը։ Հայաստանի արտգործնախարարը միջազգային հանրության անհապաղ և հասցեական միջամտությունն է պահանջել։ We cannot stand by and watch how people are slowly starving to death. Մենք չենք կարող մի կողմ քաշվել եւ հետեւել թե ինչպես են մարդիկ դանդաղ սովամահ լինում քաղաքական խաղերի եւ գուցե աշխարհակաղաքական հաշվարկների պատճառով։ Գործելու ժամանակը հիմա է, կարծում եմ պետք է ուժեղացնենք ճնշումը Ադրբեջանի վրա, որպեսզի նա կատարի իր հանձնառությունները։ Ադրբեջանը պետք է պատասխանատվության ենթարկվի իր գործողությունների համար։ Հրամայական է տեղում հումանիտար իրավիճակը գնահատելու նպատակով Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելության ուղարկումն ու ՄԱԿ-ի մարմինների համար մարդասիրական անխափան մուտքի ապահովումը։ Կոմունիկացիաների բացման ու խաղաղության հասնելու գործընթացում Բաքուն կառուցողական դրամադրված չէ։ Խախտվում են պայմանավորվածություններ, առաջ են քաշվում չհիմնավորված նոր պահանջներ։ Միրզոյանը հիշեցնում է Ալիևի խոստովանությունը, որ ինքն է օրակարգ մտցրել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի եզրույթը և սպառնացել վաղ թե ուշ բացել այն, անկախ Հայաստանի կամքից։ I would like to once again make it clear, we rule out any extraterritorial corridor on the territory of the Republic of Armenia. Մենք բացառում ենք ցանկացած արտատարածքային միջանցք Հայաստանում եւ որևէ միջանցք չենք տրամադրելու որևէ մեկին։ Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև կապն ապահովելու որոշումը կարող է ընդունվել արագ, այն պահից, երբ Ադրբեջանն ընդունի, որ բոլոր հաղորդակցությունները պետք է գործեն Հայաստանի իրավազորության եւ օրենսդրության շրջանակում։ Առանց սահմանազատման հստակ չափորոշիչների անհնար կլինի հասնել կայուն խաղաղության։ Երևանի համար կարևոր են Պրահայի և Սոչիի պայմանավորվածությունները, մասնավորապես Ալմաաթայի հռչակագրին հղում կատարելը։ Ալիևը պնդելով, որ Հայաստանն այդպիսով ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այդպես էլ չհաստատեց Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչումը, ասում է Միրզոյանը։ Ավելին, Բաքուն անընդհատ խոսում է Երևան հասնելու մասին։ Առայժմ մենք չենք տեսնում այս քաղաքական գծի փոփոխության որևէ նշան։ Այն է տարածքային պահանջներից եւ ռազմատենչ հռետորաբանությունից հրաժարվելու եւ խաղաղությանը հավատարիմ մնալու Ադրբեջանի պատրաստակամությունը։ Բոլոր հիմքերն ունենք կարծելու, որ նույնիսկ հարաբերությունների կարգավորման համաձայնագրի ստորագրումից հետո Ադրբեջանը կշարունակի անհեթեթ տարածքային պահանջները Հայաստանի նկատմամբ։ Հայկական կողմը մի քանի հիմնարար առաջարկ է ներկայացրել, մասնավորապես սահմանազատման չափորոշիչների հստակեցման, պետական սահմանի զինված ուժերի հերացման և ապառազմականացված գոտու ստեղծման, խաղաղության պայմանագրի երաշխավորների ինստիտուտի ձևավորման վերաբերյալ։ Հայկական կողմի բոլոր առաջարկները Բաքուն մերժել է։ Վերջերս էլ երկաթուղային հաղորդակցությունների բացման հարցում վերջնական պայմանավորվածություն գտնելու հերթական փորձը ևս չի հաջողվել։ Ադրբեջանական կողմը նոր պայմաններ է առաջադրել, որոնք էլ հակասել են կարգավորումների վերաբերյալ կողմերի առաջնային ըմբռնմանը։ Հերմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։